Ուրբաթօրյա ողջույններ, իմ շատ սիրելի փոքրիկ նկարիչներ, իմ տաղանդավոր փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամ Ապաչին եւ տեսախցիկի ետևում գտնվող ժամապահ Քերին, ով մեզ երկար ժամանակ կտա, որպեսզի ընթերցենք նամակների սենյակից ընտրված նամակները, սիրելի փոքրիկներ, եւ այսօր մենք անակնկալ ունենք մեր տաղավարում մի շատ հետաքրքիր փոքրիկ է հայտնվելու։ Լավ, երկար բարակ չխոսենք, նաեւ մենք գնալու ենք մուլտ աշխարհ, սիրելի փոքրիկներ, որպեսզի դիտենք մեր այսօրվա մուլտիպլիկացիոն ֆիլմը։ Մի հետաքրքիր մուլտֆիլմ եմ պատրաստել։ Հիմա սկսենք նամակներից, տեսնենք մեր առաջին մասնակիցը որտեղից է։ Արա Մխիթարյան, քաղաք Երևան, Պարոնյան 28A, բնակարան 80։ Հիմա ծրարը Քերի Մուլտիկնիկը կբացի, տեսնենք այնտեղ ինչ է թաքնված։ Ծրարի մեջ եւս մեկ ծրար։ Այստեղ գրված է քաղաք Երևան, Ալիխանյան եղբայր, սա մեր Հասենն է։ Փոքրիկը նամակ չունի, բայց հետաքրքիր նկար ունի։ Տեսնենք այս նկարի հեղինակները ովքեր են։ Եթե ես ճիշտ եմ ընթերցում, երկու փոքրիկներ են, Հասմիկը եւ Արամեն։ Այստեղ գրված է Թիլատ Հասմիկ եւ Թիլատ Արամեն։ Թիլատը երևի ազգանունն է, եթե չեմ սխալվում։ Բայց տեսեք, Հասմիկն ու Արամեն ինչ գեղեցիկ նկար են նկարել։ Քերը երևում է կադրում։ Այստեղ պանդան է, կարմիր փղիկը եւ սկյուրիկը։ Շատ ապրեք, սիրելի փոքրիկներ, ձեր նկարները ուղարկում եմ ես Կախարդական Փոստարկղ, որպեսզի մուլտ աշխարհի հերոսները տեսնեն եւ զարմանան, թե դուք ինչքան լավ եք նկարում։ Մի անգամից անցնում եմ հաջորդ նամակի հեղինակին, Քերի Մուլտիկնիկին, Նարեկ Միքայելյանից, քաղաք Աբովյան։ Քաղաք Աբովյանից տեսնենք փոքրիկը ինչ է ուղարկել։ Նկար գեղեցիկ, նամակ չկա, բայց տեսեք, հետաքրքիր նկար է ուղարկել մեր փոքրիկը, Մելիքյան Նարեկ, քաղաք Աբովյան, 6 տարեկան, Քերի Մուլտիկնիկին, ու նկարել է մեր լավագույն բարեկամ Ապաչի հերոսներից մեկին, տեսեք։ 6 տարեկանի համար շատ լավ է նկարել։ Ես բարձր եմ գնահատում, գերազանց, եւ այն ուղարկում եմ Կախարդական Փոստարկղ։ Իմ սիրելի փոքրիկներ, անցնում ենք մեր հաջորդ ծրարին, տեսնենք որտեղից է փոքրիկը։ Լոռու մարզ։ Քաղաք Ստեփանավան, Սպարապետի փողոց 1 կոտորակ 2, Պետրոսյան Ալեքսն է ուղարկել իր ծրարը Քերի Մուլտիկնիկին։ Ուրեմն այստեղ նամակ կա, շատ հետաքրքիր է որ նամակ կա։ Նամակը կընթերցենք սիրելի փոքրիկներ, հետո կանցնենք նկարներին։ Ինչ է գրվում։ Ինչ է գրում մեր փոքրիկը։ Բարև ձեզ Քերի Մուլտիկնիկ։ Ես Պետրոսյան Ալեքսն եմ։ Ապրում եմ քաղաք Ստեփանավանում, շատ լավ ես անում։ Սովորում եմ Ստեփանավանի համար 2 հիմնական դպրոցի առաջին B դասարանում։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը, շատ լավ ես անում։ Դուք շատ եք օգնում ինձ ճիշտ նկարել։ Անդադ փորձի սիրելի փոքրիկս, եւ քո մոտ ամեն ինչ կստացվի։ Ձեզ եմ ուղարկել իմ նկարներից ամենալավերը, հուսով եմ կհավանեք։ Խնդրում եմ ձեր հաղորդումներից մեկի ժամանակ նկարեք նապաստակ։ Իմ Հասեն քաղաք Ստեփանավան արդեն սա ընթերցել եմ։ Դե ինչ իմ սիրելի փոքրիկ, Ալեքս ջան, ապրես որ դու շատ լավ ես նկարում, հիմա մեր փոքրիկները դրանում կհամոզվեն, կցուցադրեմ քո գեղեցիկ աշխատանքներ։ Օ, տեսեք ինչ լավ է նկարում մեր Ալեքսը։ Սա մեր հանրահայտ հերոսներն են, Վինի Թուխը եւ 5 կոպեկանոցը, ինչպես դուք եք ասում, Պիտաչոկը։ Ուրեմն անցնենք հաջորդ աշխատանքին։ Էլի Վինի Թուխն է, այս անգամ ծաղկե փնջերով։ Ինձ շատ է դուր գալիս քո աշխատանքի մեջ, երբ որ դու կոկիկ ես ներկում եւ գեղեցիկ նկարում ես, սա ինչ է, սա ինչ է, սա ինչ է։ Այսպեսի գեղեցիկ նկար է։ Եռագույն դրոշով, պատկերը չեմ հասկացել սա ինչ է, երևի թե տանկ է։ Փոքրիկ ավելի լավ կհասկանա թե ինքը ինչ է նկարել։ Ահա եւ հայտնի թզուկներից մեկը, 7 թզուկներից մեկը գիտունիկներից է։ Խոսք չկա, շատ լավ ես նկարում ապրես դու, իմ փոքրիկս։
Դրա համար բարձր գնահատելով քո աշխատանքը այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, թող մուլտաշխարհի հերոսները զարմանան, դուք հայ փոքրիկներդ ինչ լավ եք նկարում, ինչ տաղանդավոր եք։ Հաջորդը սա մեր հասցեն է, քաղաք Երևան, Օհանովի 9, բնակարան 43, Նաիրա Հակոբյանից։ Նաիրա Հակոբյանը ուղարկել է գեղեցիկ իր նկարները, իսկ նամակը, նամակ էլ ունի։ Հիմա ընթերցում ենք։ Բարև իմ շատ սիրելի քերի Multiknik ջան։ Ջան։ Ձեզ գրում է 4 տարեկան Ասլանյան Ադելը։ Փակագծերի մեջ գրված է, ավելի ճիշտ մայրիկն է գրում։ Ես նկարել եմ արևներ և ջրիկ փուչիկ, ճիշտ եմ ընթերցում, փուչիկ նկարները վերնագրել է մեր Ադելը։ Քերի Multiknik ջան, կարծում եմ ու հուսով եմ, որ կընթերցեք իմ նամակը և հեռուստատեսությամբ կցուցադրեք իմ նկարները քո երկրպագու Ադել։ Իհարկե կցուցադրեմ, իմ ջանուց ասեմ սիրելի փոքրիկներ, բոլորի նկարներն եմ ցուցադրում, բոլորի նամակները ընթերցում, եթե նամակը հասնում է Քերի Multiknik-ին, անխտիր բոլորի նամակները ընթերցում եմ և ցուցադրում նկարը։ Հիմա 4 տարեկան Ադելի աշխատանքն եմ ցուցադրելու, տեսեք։ Նա վերնագրել է այս աշխատանքը արևներ։ Մենք բոլորս գիտենք, որ կյանքում կա մեկ արև, չէ՞։ Իսկ մուլտ աշխարհում կարող է լինել բազմաթիվ արևներ։ Դա արդեն մանկական երևակայություն է։ Ջրիկ, փուչիկ։ Այս նկարը այսպես է վերնագրել։ Տեսեք, մեծերը այդպիսի երևակայություն չունեն, իսկ փոքրիկները երևակայության սահման չունեն, և նրանց սահմանները երևի հասնում ինչ տիեզերք։ Նախավերջին աշխատանքը Տաշիրի շրջան գյուղ Մեծավան Լիլիթ Բեզոյան 11 տարեկան։ Տեսեք, Բեզոյանը նկարել է այն շնիկներին, սիրելի փոքրիկներ, որ սովորեցրել է նկարել Քերի Multiknik-ը, ապրեք։ Իսկ սա արդեն տիկնիկ ձիուկն է, սա էլ Սպունգբոբի պետք է ներկվեր, դե լավ, կիսատ է թողի աշխատանքը, Սպունգբոբի ընկերն է, Պատրիկը և Ջանջուղուկը գիտունիկ ակնոցներով, տեսեք, հիշում եք Քերի Multiknik-ը իր հաղորդումներից մեկի ժամանակ այն ցուցադրել էր։ Եվ վերջ, չէ, ունենք ևս մեկ աշխատանք, սա էլ ավանակն է, կապույտ։ Ապրեք, ես այն նույնպես ուղարկում եմ կախարդական փոստարկղ, ահա եկավ անակնկալի ժամանակը։ Այն փոքրիկը, որ քիչ հետո պետք է հայտնվի Քերի Multiknik-ի արվեստանոցում, դա նրա երազանքն էր։ Հիմա փոքրիկի աշխատանքներն եմ ցուցադրելու Էլեն Ենգիբարյանը, տեսեք ինչ գեղեցիկ աշխատանքներ ունի նա, սիրում է աղջնակներ նկարել, այսպիսի գեղեցկուհիներ, ունի նաև գունավոր այսպիսի ձմեռ պապի, որ սովորեցրել է նկարել Քերի Multiknik-ը և էլի գեղեցկուհիներ, ուր է գեղեցկուհիները, գուցե փոքրիկը հետագայում դառնա հագուստի դիզայներ և վերջապես տոնական նկարը, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, այսպիսի տոնական ծառ է նկարել մեր փոքրիկը։ Էլեն ջան, քիչ հետո դուք հայտնվես մեր արվեստանոցում, քանի որ ես գիտեմ, Էլենի երազանքն է եղել, որ օրերից մի օր հայտնվի Քերի Multiknik-ի արվեստանոցում։ Մենք միշտ Քերի Multiknik-ը ձեզ ասում է, որ հայերը շատ տաղանդավոր մարդիկ են, դա երևում է հենց փոքրիկներից, ինչ գեղեցիկ են նկարում, ինչ մտքերով նամակներ են գրում, ես զարմացած եմ։ Այդ թեմայով մեր Էլենը մի փոքրիկ նվեր ունի մեզ պատրաստած։ Դե եկեք գնանք պատուհան էջ, տեսնենք Էլենը ինչ է պատրաստել մեզ համար, գնացինք, առաջ։ Բարև ձեզ, ես Էլենն եմ Ենգիբարյան, ես սովորում եմ Ռուբիկ Բաղդասարյանի անվան միջնակարգ դպրոցում, 4-րդ A դասարանում։ Ես ձեզ համար ունեմ բանաստեղծություն, քիչ ենք, բայց հայ ենք, պարուր սևակ։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքն իր ճիշտ պատճեն է հանում, պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վան կերտել, քարի շինել ձուկ և թրջուն կավից, ուսուցման համար և աշակերտել, գեղեցկին, բարուն, վսեմին, լավին, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես մենք շատ ենք արյուն հեղել,
Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ եւ եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուզել զարկից մեր բասկի։ Եթե տիրել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մենք էլ գիտենք, որ մեզ հայ են ասում։ Եվ ինչու պիտի չհպարտանանք, կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։ Ստեսություն։ Տեսակ ինչ հետաքրքիր բանաստեղծություն կարդաց, փոքրիկը ճիշտ է, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք ոչ ոքից մեզ չենք գերադասում, բայց բոլորն գիտեն, որ մենք տաղանդավոր ենք։ Հատկապես ես կարող եմ ասել, որ հայ փոքրիկները շատ տաղանդավոր են։ Շնորհակալություն բոլորին, հատկապես Էլենին, բոլոր փոքրիկներին։ Շնորհակալություն հայտնենք նաև մեր լավագույն բարեկամ Ապաչի ընկերությանը։ Դուք գիտեք, չէ՞ գաղտնիքը։ Ինչպես է քերի մուլտիկնիկը գեղեցիկ ներկում, երբ որ նկարում ավարտում է։ Խրթխրթացնում է Ապաչի ծողիկներից որևէ մեկը ասում կախարդական խոսքը եւ շատ գեղեցիկ ներկում։ Հասկանում եմ քերի ժամանակն է հրաժեշտի։ Մեր ժամապահ քերին մուլտ աշխարհի բոլոր հերոսները Ապաչի ընկերությունը եւ քերի մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս սիրելի փոքրիկներ հանդիպելու ակնկալիքով։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը ձեզ հետ միասին կնկարենք մի նոր մուլտիպլիկացիոն կերպար։ Իսկ հիմա այլ բուլդա, միշտ նոր հանդիպում։ Bamba zip bop, bamba zip bop, bamba zip bop, bamba zip bop, bamba zip bop.